Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV1 Talk Show-ին։ Ամուսնու դավաճանությունը 31-ամյա Արեքնազը տեսավ սեփական աչքերով, սակայն շարունակեց մնալ նրա կողքին, մինչև ամուսինը լքեց իրեն։ Ինքը կիսամերկ դուրս եկավ, տուալետ էր գնում։ Արեքնա Շահբազյանը այսօր իր 4 երեխաների հետ ապրում է այս կիսականդ տանը եւ միայնակ է մեծացնում նրանց ու չի կարողանում համակերպվել, որ ամուսինն ուրիշին է սիրում եւ հետ է պահանջում ամուսնուն Վարդանի։ Պահանջում եմ ամուսնուս, որ ինքը հետ գա իր երեխեքի մոտ։ Ինչպես Արեքնազը գիշերը գնաց ամուսնու սիրուհու տուն, ինչպես ամուսինը կնոջը ծեծեց հենց սիրուհու աչքի առաջ, ով է Վարդանի ներկայիս կինը եւ վերջապես ինչ ճակատագիր կունենան այս ամենի մեջ մեծացող 4 երեխաները, այսօր երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Կեղծիկից արդարություն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Կեղծիկից արդարություն հասնելու համար նա սեփական ամուսնուն է պահանջում, ումից եւ ինչի համար, փորձենք պարզել Արեքնա Շահբազյանից, դիմավորեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պահանջում եմ երեխաների հորը եւ արդարություն։ Շատ լավ, նստեք հիմա հերթականությամբ հասկանանք ուր է արդարությունը եւ ձեր երեխաների հայրը։ Որքան ժամանակ է այս իրավիճակն է ձեր տանը եւ ձեր երեխաների հայրը։ Արդեն տարի ու կես, բայց ինքը բավականին ժամանակ է կապված այդ կնոջ հետ։ Միշտ թաքուն էր պահում, միշտ թաքուն էր գնում, ասենք ուշ էր տուն գալի, շատ ժամանակ ասում էր գնում եմ ու գործերով։ Իսկ ձեր հարաբերությունները այդ ընթացքում սարել էին որպես ամուսիններ։ Դա ասենք չէ, այտենց չէր ինքը ցույց տալի, որ ինչ-որ բան նկատեիր։ Ուղղակի կողքից նաև ուրիշ կին կար։ Հա, հետո ասենք կամանց-կամանց իրա վերաբերմունքը փոխեց, միջ խմած էր գալի, ասենք չէր հասկանում իրա հետ ինչ ա կատարվում, հետո նա երեխեքին, որ ինչ-որ բան էր պետ լինում, գիտեի, որ գումարը կար, բայց ինքը չէր կարում ինչ-որ բան անել, ասում էր չկա։ Գիտեիք, որ որտեվ աշխատում էր, հա, պիտի գումար։ Հա, ասենք աղբերներն էին աշխատում, ես էլ էի ասենք ընթացքում աշխատում, գնում էի դաշտերը աղբոր հետ, գալիս էին, գումարը բերում էին համատեղ միտեղ։ Լավ, ինչի որոշեցիք հետևել ձեր ամուսնուն։ Զանգ եկավ երեկոյան իր հեռախոսին, ինքը անջատեց մի քանի անգամ, հետո նորից այդ նույն համարով զանգ եկավ, ինքը պատասխանեց, թե հարմար չի, քնածենք, այդ աղջկա ասես չանջատես, կարևոր բան եմ ասում, ու լսեցի, որ աղջկա ձեն էր, այդ ժամանակ փոքրս ծնված էր, երեխեն որ լացեց օրորեցի, լսեցի, որ կին էր խոսում, ասի ով էր, ինք ասես կարևոր չի, ու անջատեց հեռախոսը, հետո գնաց դրսում խոսեց, եկավ, այդ օրն անցավ, մյուս երեկոյան նորից նույնը կրկնվեց։ Լավ, դուք որոշում եք հետևել ձեր ամուսնուն, գնում եք այն տուն, որը գտնվում է Կարին գյուղում եւ այդ Կարին գյուղի տանն էլ բռնացնում եք ամուսնուն, մեր նկարանող խմբի հետ եղել եք այնտեղ։ Ես եկա, ասենց հենվեցի պատին, ինքը կիսամերկ դուրս եկավ, տուալետ էր գնում, ինքը դուրս եկավ այս պատշկամբի մոտ, ու Վարդանին ասեց, ուր ես գնում, ասեց, դուրս եմ գնում, ասեց, դե շուտ տարա, որովհետև երեխեքը կարթնանան, ժամանակն ա, չգիտեմ հարաբերություն էր, ինչ էր ակնկալում, հա, ու Վարդանը նորից եկավ մտավ ներս, ես այն մյուս պատուհանի մոտից, ձեն տվեցի Վարդան, այս պատուհանի մոտից, ինքը չթողեց, որ Վարդանը դուրս գար, Վարդանը ժամին կինը տա եկել, հաստատ տանելու է քեզ մոտիցս, ու Վարդանն ասես չի կարա։ Ես միանգամից, որ այդ տեսարանը տեսել էի, միանգամից հունից դուրս եկա ու մի փոքր քարով սառած էր ապակին։ Ես չպատկերացրի, որ կկոտր։ Ես որ սենց կտկտացրի պատուանը, պատուանը ջարդվեց։ Պատուանը ջարդվեց ու Վարդանը չեկավ։ Ին ես որ տեսա չի գալի, լացնելով գնացի նորից նույն ճանապարհով տուն։ Ինքը դուրս եկավ տուալետ գնալու, նա ասեց ներսից, դուրս եկավ պատուանի մոտ, ասեց, որ արի երեխեքը չարթնանան, ես չեմ հանգստացել։ Տիկին, հասկանում եմ, իհարկե ձեզ համար գուցե եւ այս ամեն ինչը բավականին տհաճ է վերհիշել, բայց ամեն դեպքում պետք է քննարկենք, որպեսզի հասկանանք
ինչպես դες կարող ենք օգտակար լինել։ Մինչ այդ տեսարանները, ինչ որ դուք նկարագրեցիք, որևէ ինչ որ կասկածելի բան եղել է, զանգեր կամ ինչ որ շփում տալ։ Հա, դե երեկոյան զանգերն էր, ասենք որ դրանից առաջ։ Դրանից առաջ չէր եղել։ Հետո ասենք ամենից սկսվեց այդ կնոջ հայտնվելուց, էլի ասենք որ սենց տարաձայնության։ Իսկ այդ խոսակցությունները, որ դուք նշում եք, դուք այդ ամեն ինչը կանգնած լսում էիք եւ նայում այդ ամենը։ Այո, ինքը անգամ շատ է եղել, որ փորձել եմ համերաշխությամբ գնամ իր տուն, Վարդան հետ խոսամ, որ հետ կա, բայց չէ, Տիկին ջան, ես նկատի ունեմ, դուք նկարագրում եք, ասում եք կանգնեցի, լսեցի, նա այսպես ասաց։ Այո, դու լսել եմ ու լացելով լուր հեռացել եմ։ Լավ, ինչի եք դուք ուզում վերադարձնել մի տղամարդու, ով ձեզ այս ուղակի հեռացել է, դուք տեսել եք նույնիսկ նրա դավաճանությունը, ձեր ինչին է պետք։ Մենք չգիտենք այդ տղամարդը հրաճ օրինական ամուսնություն կա, թե ուղակի իրենք ոչ օրինական ամուսնության մեջ են։ Մենք զախս չենք ընկել, բայց ինքը իր 4 երեխեքին հայրություն է ճանաչել։ Հա։ Ու ասենք ինքը վաթար չի եղել մինչև այդ իր կնոջ հայտնվելը, ինքը ասենք օգտակար է եղել։ Քանի տարի եք Տիկին ջան իրար հետ ապրել։ Մենք ապրել ենք համայրա 8 տարի համերաշ, աշխատել եմ իր ախպերների հետ։ Դուք սիրում եք իրեն։ Հա, շատ սիրել ենք, շատ։ Իսկ նա ձեզ սիրել է երբևէ։ Այո, շատ։ Լավ, եթե հիմա նա չի ուզում ձեզ հետ ապրել, ինչի եք ուզում իրեն վերադարձնել։ Դե որ հետագայում երեխեքը մեծանան, իրան ծորից չհամաճի։ Բայց դու կարծում ես, եթե հիմա վերադառնա, կարողանալու եք դուք ապրեք, չի սկսելու նորից դες դավաճանել։ Այս մեկը չի մի ուստի։ Դե եթե ինքը խելացի հետ գա, եթե ինք ասենք այդ կնոջ ազդեցության տակ լրիվ ինքը փոխված է, ասենք չի ուզում ինքը իր երեխեքի մասին մտածի, հուսանք։ Իսկ բռնությունը ենթարկելա ձեզ կամ երեխաներին համատեղ ապրելու ժամանակ։ Հա, շատ է եղել, որ ասենք այդ գախնի պահելու ժամանակ իր այդ սիրուհուն, ասենք գալիս էր մի բանը, որ չէր հասցնում կամ իր սրտով չէր ելնում, ինքը հա այդ քայլը գնում։ Եկեք իրականում ծանոթանանք նաև այդ կնոջ հետ, նա ձեր փոխարեն եղել է այս տաղավարում, խոսքը վերաբերում է Տիկին Քնար Խաչատրյանին, նա մեզ ծանոթ է գերմանական կինո թողարկումից։ Սկառնանը ծնվել է ձեր առաջին երեխան, ճիշտ է։ Ինչ պլա ձեր պլաններում այդպես հաստատ գրվել էր, որ անպայման պետք է տարվա վերջ հասցնեիք, ուր էիք շտապում կամ դուք կամ ձեր ամուսինը։ Չէի շտապում։ Բայց սեռական այդ ռեյտինգները ինչի համար էիք ուզում գրել։ Առաջի տղա երեխաս ծնվեց տանը, ես փորձի գիտեի մարդուն արդեն ինքը առանց դրա չէր կարող, առանց սեռական կյանքի ինքը չէր կարող շարունակել։ Հասկացանք, բայց գույցուն ունեն հակաբեղ մնավորիչներ, պաշտպանվելու մեկ։ Ես դրա մասին չգիտեի, չի հասկանում։ Ես նույնիսկ անգամ այսինքն պահպանակի կիրառման մասին ձեր ամուսինն էլ տեղյակ չէր։ Դե ինչի տեղյակ չէր, 46 տարեկան, այն ինչի մասնա խոսքը։ Համոզված եմ դրանում, բոլոր տղամարդիկ է սեռական կապ ունենում են բոլորի հետ, ցանկացած վատ, բայց ոչ զաստավիտով, պահանջել այն ամենը, որը չի կարելի։ Հաստատ զուտելի ես խոսում։ Դուք բաժանվել եք։ Ինքը ինձ ստիպում էր, որ դիսկ դնեի։ Ինքը նայեր այն ամենը, որ ես կատարեի, այն ինչ որ ինքն էր տենում։ Ահա, դուք ինքը չեր ընդունում որպես կին։ Առողջական խնդիրները սղելա կուրաղիկի սպայցումը, որ ինքը սեռական կապ ունեցավ ծեծելով։ Ես ստված ջան։ Ասես, ուզես չուզես, այդ հաստատ կլինի, եթե դու չանես, հետո։ Աջի ջան, էլ մի խոսա։ Իհարկե շատերն են հիշում այս սկանդալային թողարկումը մեր տաղավարում։ Երբ դուք բավական փորձագետներ ջղայնացած էիք այդ թողարկումից հետո։ Իրականում հիմա էլ ոչ պակաս բարկություն կա, բայց ուզում եմ հասկանալ Տիկին ձեզ հետ միասին։ Երբ տեսանյութում ժամանակի եւ տարածության մեջ դուք փորձում եք ցույց տալ ինչ եք լսել, որ անկյունից եք լսել եւ այլն, իմ մեջ անկեղծ կասկածներ առաջացան, որ այդ վայրում այդքանը եղել է։ Դուք, հա, հիմա սկսեցիք թուքը կուլ տալ, հասկան, դուք էլ հիշեցիք ինչքանն է եղել, ինչքանը չի եղել։ Իրականում մեզ համար շատ կարևոր է, դուք պահանջում եք ձեր երեխաների հորը ձեր ամուսնուն, բայց ասում եք, եթե խելացի հետ գա, դուք արդեն տեսանյութում շատ բաները հորինված տեսանկյունից եք ներկասում, որին դուք հավատում եք։ Եկեք լսենք իրականում ինչ է եղել այդ տղամարդը, ինչու էր գնում զուգարան սիրուհու տնից եւ ինչու էր իրականում կինը պահակ կանգնել նրա սեռական հարաբերություններ ունենալու ժամանակ սիրուհու տանը, պարզենք պարոն Վարդան Մելիքյանից, նա եւս մեր տաղավարում է այսօր։
Բարի երեկո, Վարդան։ Ինչ է իրականում տեղի ունեցել, ինչի է այս կինը, ձեր կինն է։ Նախ կին, այո։ Ինչ է նա ձեզ հետ պահանջում հիմա։ Հետ պահանջել նախ ես իր համար իր չէ, որ իսկ կարենա պահանջի։ Երկրորդն էլ, որ պատմումա, թող խնդրում եմ ամբողջ ճշմարտությունը պատմի, ոչ թե ասի սիրուհի ուներ, փախավ, գնաց, գնացի ես, հեքիաթներն եկել է հանդիսատեսի մոտ, ինչ ա եկել։ Դու որ տնից գնացիր, ինչի համար թողիր գնացիր, դու էտի ասա, ինչ զանգ։ Դու դաժանության երեսիտ, որ տվեցիր ծնոցը ծասեցի։ Դու տնից գնացել ես, ճիշտ ասա։ Ճիշտն եմ ասում, ինչքան ես ծեծե։ Անձրելը գալիս էր սպարլու մեջ, չռում է տեղերի վրին, կնիգ էր տեղերի տերկան, էր այան ասում։ Իսկ հայրը խեքերդ նուն չռգի տակ չէ, ոչ, մորը սպարլու մեջ ին կնաց, իսկ տուն դենց կանչում ես, ասում ես, արիս տետ, թաս տեղերին պարկին, ես օպերացիա ելած բանակից վիրավորված մարդ, կան տեղերի մեջը պարկեմ քո հաճույքների մարդ, կեղտոտ։ Լսի, իմ ես հիմա եմ առանց դրա։ Կենեք քցեմ քաթուստակ անասունի ծնու։ Լսի, ես հիմա եմ առանց դրա ապրում իմ 4 երեխեքի։ Ով դու, դու ասեմ, դու ես քսի ու ես անասունի ծնունդը ձեր երեխաների մայրն է։ Էդ մի մոռացեք։ Իք երեխեքին մենակ քնելուց է տենում։ Իմ մորտունը կան դբրոց եթալուց կան։ Իսկ ով է պահում այդ երեխաներին։ Ինքը մենակ քնելուց է խաբար էդ։ Լավ, ուր են այդ երեխաները միինչև քնելը։ Մորտունն են։ Ձեր մայրիկն է զբաղվում խնամքով։ Ինչի եք թողել բա այդ կնոջ մոտ գիշերը երեխաները։ Ես աշխատում եմ ժամին մինչև 2-ը։ Խես արթարանում։ Սուս մնա։ Խես քողանցում դեմքը։ Դասա քո կեղծիկները խոսա, ասա։ Ինչն է կեղծիկը, Վարդան, լավ, ինչն է եղել։ Դուք ինչի եք հրաժարվել ձեր երեխաների մորից։ Ես չեմ, մորից։ Հա։ Մորից հրաժարվել, ասեմ, ինքը փախավ, մի անգամ գնացել է աղբորը մորս լեզու տալու, որ լեզվին տվեց։ Աղբերը մեր քու չափալախ տվեց։ Խես է դիսի։ Ինքը փախավ գնաց, սուս մնա։ Եղբայրը, թե ձեր եղբայրը։ Չէ, իր եղբայրը։ Իր եղբայրը։ Ահա, այդ օրը մեր տունը մենք սիաշկային կանում, խառն էր։ Մամաս չգիտեմ ինչ էր ասել, լեզվին տվեց, աղբերը ջղայնացավ, մի հատ չափալախ տվեց, հելա փախավ։ Պապչունի ձեր մայրը ինչ էր ասել։ Չէ, դեսի մինչ ինքը մի քիչ։ Հա, էլ կարևոր չի։ Լավ, 8 տարի այդ խոսակցությունները եղել են, մի քիչ էս կող, մի քիչ այն կող։ Ինչ է եղել վերջնական, որ դուք որոշել եք թողեք իրեն։ Վերջնական ինքը թողես փախավ գնաց, ես գնացել եմ արդեն ինքը հայտնաբերվել էր, թե ուր է, ես գնացի իրան սխափի, ասի արի տաներ, որտեղ ես էլ եք ու տեղը ցույց տու, ես քեզ նորից կտանեմ մեր տուն, կպահեմ։ Մերն էլ գիտեր, քուրն էլ գիտեր, ոչ մեկն էլ չէին ասում։ Ուր էիր։ Մալացիա, բանի, բանգի խաշմերուկից, որ իջնում ես, առաջի սվետաֆորից աչող, դե սատ կար, դրա մեջը։ Ինչի համար էր այդտեղ։ Գնացել իր հաճույքը։ Ուր եք եղել։ Սուտաս մրաջան, այդ ժամանակ, հա, այդ ժամանակ իմ ծնոտ են քաջել։ Ահա մտել են պիվետը շարած ցեղանի վրին, այդ տղեն տեսա մորդ ու քվորը տնես թռան իրար պաճի, ոնց որ հարուսարվա հարազատել։ Ո՞վ է եղել, ի՞նչ տղա է մասն է խոսքը։ Հրաջան, այդտեղա ես եղել եմ ընդամենը մի քանի օր։ Մի քանի օր չէ, 6 ամիս։ Սպասի, 6 ամիս չի եղել, մի մեղավոր։ Ես կարծես բռնոցի լինի, մեկը փախնում է, մյուսը բռնում, այ մյուսը փախնում է, մյուսն է բռնում։ Մայամ ջան, ինքը լավ, ի՞նչ է եղել, ծնոտը կոտրել էր, գնացել էիք ուժվել։ Խփել ծնոտը ջարդել էր։ Չի համարեմ խփել, ասա։ Չեք շխտում որ ջարդել։ Չեմ շխտում։ Ինչի համարեմ խփել։ Ի՞նչ։ Նպաստը չէր տարել։ Ի՞նչ նպաստ։ Քնարի տղու ծնունդը չէր նշել։ Աշկիտ է երևում։ Ձորում է։ Աշկիտ է երևում։ Լավ, ինչի համար էի կարծել, որ կնոջ ծնոտը արժի ջարդել։ Ուրիշ տարբերակ չկար։ Իրա փախնելու, ես մի քիչ ես ներվան եմ։ Բարդա, չես կարծում, որ դու էլ պետք է, եթե տան տղամարդը, որպես տան տղամարդ իրա պարտականությունների մեջ լինի, ոչ կնիկը կգնա, ոչ կնիկը 6 ամիս կմնա քո ասած համսով։ Համաձայն եմ, բայց եթե կնգա տակը փախած, բայց հիմա դու ասում ես մի բան, որ նրանց համար ընդհանրապես ասան է, չի սկսենք նրանից, իր աղբերը կլինի, դու կլնես, քո աղբերը կլինի, ձեր հերը կլինի, ձեր տղեկը կլնեն, գլուխները դեմի պատին եք տվել, որ մտածել եք, որ կանգան կարելի խփել, սկսենք կտից։ Հնարի ես քեզ կասեմ, որ ողով կխփի այդ տղա։ Եթե նա մեկ է դրանից հնարավոր։ Նարե, ամեն դեպքում ես կխնդրեմ, դուք չմոռանաք, որ փորձագետի աթոռին եք, եւ եթե այնուամենայնիվ որոշել եք, որ տղամարդկանց պետք է ծեծելով ցույց տալ, որ դա չի կարելի անել եթերից հետո, եւ անպայման գիտակցել այն, որ դրանից հետո ոստիկանությունը գալու է տանելու ձեզ առաջնահերթ։ Ես ուզում եմ տեսնել այն տղաներին, որոնց ոստիկանությունը այն դեպքում, երբ որ ծնոտ է կոտրվում, չի էլ տանում, որտեւ կանանց են կարելի մեղադրել միանշանակ։ Փոխանակ դու մտածես քո քեզ ու քո երեխաներին պաշտպանելու մասին, վերես կնում, չգիտեմ, 6 ամսով կամ
վեց ժամով երեխաները վեց ժամով դուրս եկել։ Ես ճիշտ եմ հասկանում, դուք պնդում եք, որ մինչև ձեր դավաճանությունները սկսելը ձեր կինը արդեն իսկ դավաճանում էր ձեզ։ Այո։ Ում հետ։ Սուտ ասում։ Ինքը գիտի ում հետ։ Չէ, լավ, ինքը գիտի, դու գիտեիք ում հետ էր նա ձեզ դավաճանում։ Դե փախտում էր այդ Երևանները, այսին Որյաները։ Լավ, ինչի՞ էիք բա շարունակում երեխաներ ունենալ մանեկող կնոջ հետ։ Դե մերեխա, որեղել էր հո, երեխուն նորից հետ չես կար, ասում։ Բայց հասկանեք, որ մեր ծնվելուց էլ նույն պատմությունը եղել։ Երեխայա ծնվելա, թող մեծանա, ու սենց ինքնահոսի մեծացել եք։ Դրա համար ծնոտ եք ջարդում, այնպիսի կին եք ընտրում, որը փախնում, ա որը երեխաներա բերում ու որոնց տեր չի կանգնում։ Իրականում ձեր ընտանիքում դժվար է հասկանալ ով է առաջինը բաժանվել։ Չէ, եւ վերջապես այո, տարբերությունը ո՞րն է, ով առաջինը գնաց, ով վերջինը։ Եթե ունեն 4 մանկասակ երեխա, ջանդամը թե չէ գնացել, բայց երեխաների ծնողներն էլ են պատահական ծնվել։ Ես կներեք մի բան ասեմ, հա, քանի որ նախ առաջին հերթին ասեմ, որ այս ընտանիքին քչից շատ ես ճանաչում եմ։ Մի քանի փակագից բացեմ։ Լինելով օշականցի, կարամ հանգիստ ասեմ, որ այս կինը այնտեղ հավաքարար աշխատում ու առնվազն իր առավոտյան ժամերը եւ այլն երեխեքին ապահում, աշխատավար ստանալով, աշխատելով։ Վարդան ջան, հիմա այս արժանիկներից ո՞րն ես դու անում։ Քո երեխեքին պահելու համար ի՞նչ ես անում։ Իմ երեխեքին ամենը բացարձակ ո՞նց։ Դե պետք է բերեմ տամ քեզ, որ դու տենաս։ Չկա քեզ ոչ։ Չեմի դուր իրան, քո երեխեքի համար դու ի՞նչ ես անում։ Եթե դու բողոքում ես քո տեղաշորին տաս դնելուց, դու ի՞նչ ես անում քո տեղաշորին տաս չեն։ Լավ, եկեք այնուամենայնիվ փորձենք հանդարտվել եւ հասկանալ, թե որը որից հետո է։ Քիչ անց կիսաբաց լուսամուտները վերադառնում է լսելու համար նաեւ մայրիկին, ի՞նչ է իրականում տեղի ունենում այս ընտանիքում։ Կեղծիկից արդարություն յուրաքանչյուր կողմը այստեղ ներկաներից իր կեղծիկն ունի եւ արդարության իր պատկերացումը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար։ Ժամանակն է նաեւ լսելու Տիկին Ծովինա Շահբազյանին։ Դիմավորենք։ Բարի երեկո Տիկին Ծովինար, այն ամենը ինչ քիչ առաջ պատմեր ձեր փեսան աղջկա մասին, որ դու գնացել եք ձեր որդու հետ, շշերով լի տանը, ուրիշ տղամարդու գրկից, բերել եք եւ այլն, որքանով է համապատասխանում իրականությանը։ Այս բան չկա։ Իսկ ինչ է տեղի ունեցել, եթե դա այդպիսի բան չկա։ Ուղղակի ծեծ վելա, տնից էլ է գնացել, իրան պաշտպանելու համար տնից գնացել է։ Ձեր աղջիկը ոչ մի խնդիր չի ունեցել վարքի հետ կապված։ Իսկ Փեսան նախկին։ Փեսան 8 տարի շատ լավ է եղել, շատ լավ։ Ինձ հարազատ տղայի նման եղել է։ Բայց դրանից հետո թե ինչ անցավ, ինչ չեղավ, չգիտեմ։ Դուք չեք հետաքրքրվում, ի վերջո, եթե նյարդային խնդիր ունի, որի մասին խոսեց, որոնք են եղել այդ պատճառները, որ ձեր աղջիկը անընդհատ ծեծվել է։ Ինքը, չգիտեմ, իր աստունը, իրանց խնդիրները, ես չեմ ասում։ Ձեր պատճառները չունեք, ինչի էր ծեծվում։ Միգուցե մենք ամուսնուն հարցնենք, ծեծու ջարդ ինչից է սկսվել։ Սիրա նորմալ չպահելու, չվերաբերվելու ընտանիքը երեխեքին։ Իսկ դուք միշտ էլ նորմալ եք պահել։ Օրինակ ես կներեք, հələ մի հատ ընտատ եմ, էլի, շատ կներեք։ Ինչ անշանակում 4 երեխումերը նորմալ ապահում կամ նորմալ չի ապահում։ Ես խնդրում եմ, քեզ մի քիչ հավաք, լուրջ, կոնկրետ ես մտածի, որովհետև ենք անգամ որ դու թողել ես ու գնացել ես մի հատ ուրիշ կնոջ մոտ, ինքը իր նախորդ մարդու մասին ստեղ պատմում էր որպես դոմպիչ գազանիչ ներողություն արտահայտությանս։ Ինքը սովորա, դու այդքան կաս որ համես 4 երեխու մորը կարանաս յոլատանես, համել այդ շատ բուրն անցյալ ունեցող կնգան յոլատանես։ Ոս տեսնում ենք Լևի գնացածը տեղը մի գիշերվա մեջ մի 2-3 անգամ գնում ես տուալետ, պրաստացիտի էլ խնդիրներ կա։ Լավ չի խելքդ մի հատ գլուխդ հավաքես, մտածես որ իմ 4 երեխուն էլ մի հատ կարանամ յոլատանեմ, հետո նոր են մնացածների թողած ու սուտ մատնության համար դատապարտված եւ հազար ու մի պրոբլեմ ունեցող կանանցը սիլիբիլի անեմ։ Եկեք հասկանանք իրավիճակը մյուս կողմի մայրիկին, Վարդանի մայրիկին լսելով, ահա թե Տիկին Հեղինեն մեզ ինչ բացահայտումներ արեց։ Մեր այդ օրվանից ինքը անբարոյական եղի։ Նախ հղի եկի, դրանից առաջ անբարոյական կյանքավարի, ինքը
միշտ երեք ամսով, շաբաթով, այնից ամիս չեր է, որ ինքը չթողն երեխեքին իմ վրեն թափի ու եթա ինքը։ Ես միշտ իրա կողքին եմ եղել, իմ հիվանդ թոշակառու երեխաները իրա կողքին են եղել, իմ ամուսին էլ ա թողել գնաց է, բայց ես ոչ ոք իմ ձայնը չի լսի, ոչ ոք իմ բողոք չի լսի, բայց իրա հարցում ինքն ա մեղավորը, ինքն էր դրդում, ինքը որ գնացել ա գիտի թե ուրիշն էլ ա, դենց իրա միշտ թողնում գնում էր, միշտ փախնում էր, ինչու էր 10 օր լքում տունը գնում, ինչու էր 6 ամիս, ինքը առաջին է լքեց երեխաներին, գնաց թող մնար իրա երեխաների կողքին։ Թեպես եւ մարդա ծեծել, բայց մենք իրա կողքին ենք եղել, մենք իրա կողքին ենք եղել։ Ես չեմ կարող տներ իմ տղային իմ գլխին։ Ինքն էլ գնաց, բայց ոչ մշտական ինձ գնացի, ես իմ թողեի բան, երեխաներին միշտ աջակցում ա, մաներ մուներ բաներ առնում, բերում երեխային ուտելիքը ստեղ ա բերում։ Որտեղից է խնդիրը, թեկուզ մարդա ծեծում ա, առաջին հերթին սա շատ վատ վերաբերմունք ա ձեր հանդեպ ձեր մայրիկի կողմից, որ ձեզ վերաբերմում ա քամահրոր են, դե մարդա ծեծում ա, այսինքն այնքան բարձրարժեք չեք, որ չկարողանաք ծեծել։ Եվ երկրորդ հերթին, սիրելի տիկին, ձեր ասած պատմությունը, պարոն Մկրտչյան, ձեր ուշադրությունն եմ ուզում բերեմ, իր պատմած պատմությունը այդ գնաց եկավ լսեց տարավ վերես, դեռ արժանահավատ չի։ Ֆանտազիայի ժանրը կամ ենք դա սկզբից էլ նկատեցինք, որ չափազանցություն կար, բայց մեկ ուրիշ բան էի ուզում ես հարցնել ձեզ։ Այդ դուք նշում եք, ասում եք, վարքից լավ չէր, իրան լավ չէր պահում, լավ, որ այդքան վատն էր, անընդհատ կոնֆլիկտներ էիք, ո՞նց էիք որպես տղամարդ այդպես տենց բուռն, ակտիվ, սեքսաբուխ կյանքով իրա հետ կենակցում։ Դե փորձել ենք, որ իրան մարդ լինի։ Ոնց դուք չլսեցիք, այսինքն դուք չլսեցիք, մայն ասեց հղի է եկել եւ այդ հղությունը ինքը միանգամից 4 երեխայով հղի էր, հետո 2 տարին 1 ծննդաբերում էր այդ երեխաներին։ Հասկացա։ Նա կապ չունի բացարձակապես ճագարային մեխանիզմը, ոչ կնոջ, ոչ էլ երեխաների հետ։ Հասկանալի է, բայց այդ ճագարային մեխանիզմը ինչքան պիտի գործեր, վերջի վերջո դուրը դմփոցի մեջ են, մեկը մեկին չի վստահում, կասկածում է, բայց չես հասկանում։ Չէ, բայց ուշադիր նայեք Վարդանի ինչ իդեալական շոկոլադե վիճակում է, երկու կին պայքարում է նրա համար ու բարի ամենա ուղիղ իմաստով է պայքարում, որովհետև ներկայիս նրա կողակիցը, ով մեզ հայտնի է գերմանական կինոյից, Քնար Խաչատրյանը եւս այստեղ է, եկեք նրան էլ լսենք։ Ոյ, շատ էր մենակն դիպակը։ Բարի երեկո Քնար։ Բարև ձեզ։ Ինչ ասես, մենք լսեցինք, ինչու է Վարդանը հայտնվել ձեր կողքին, ինչու է նա այսօր ձեր կողքին։ Որտեւ այսօր Վարդանը ինքը էս չի, որ կոտոշներն նշանակեն կը։ Այդ բառերը դուրա գալի, որովհետեւ հազար ներեգություն։ Որտեւ տղամարդ կա էս լինի, բայց ոչ ինքը։ Գիտեք ինչ, ուրիշ առիթ։ Դամը տեսակետով հարուստ։ Սեփական 4-ը թողնել գնալ ուրիշի 4-ը պահելը ուրիշ անուն ճուն։ Մի օր այդ մտքով ցանցը։ Ո՞նց պահում ախր ընկերներ, նոր մտքով ցանցը ներեցի մենակ կողը։ Իրը համար կրվում են երկու կանայք, բայց եթե 8-ը երեխան կանգնեն իրա դիմաց ու ասեն՝ ուր ես դու, ինչ ես անում։ Ես եմ պահի 4 երեխեքին իրա։ Ո՞նց է, ինչ է նշանակում, որ դուք եք պահի։ Այո, դու մի ամիս պահել ես, այս չածած քեր դուք։ Հանով էր պերես թապես շոշը ծների մեկը կնար։ Դուք որ ասում եք Վարդանը էր չի։ Դու որպես էր կվարդինեն էր չէր։ Տարար մորը տունել են դեր չպայն, տանը մի մերեխեքին, տարար հանիք թապի։ Ես կհաշվեմ, դու ոչ մի բան չես խոսացե, աշխատի դու նամուսից խոսած, որ դու հերտագրես որցերիտ, որ տանըտ ինչեր ես կատարում։ Ինչեր է կատարում։ Ես տանը ոչ մի բան էլ չեմ կատարում։ Այս շշերն ու արաղները մամայդ բերել ես մաքրել, ես տվե արդեն։ Այնտեղ շիշ ու արաղ չկա։ Այս շիշ արաղի շշերը շավել են չկնես, մամային չվիրավորի։ Այդ ճիշտ եք ասում, ճիշտ է, դու տարիքից մեծ ես ուզում ասել, բայց աշխատի նորմալ պահես ախ։ Ես շշերը հավաքում բերում եմ, որտամ շավել։ Քնար, ինչ պնդում եք, որ խմիչք է ծեր ունի։ Այո։ Լավ, հիմա եթե նույնիսկ այդպես է, ես ուզում եմ հասկանամ, դուք ինչի եք պայքարում մի տղամարդու համար, որ ոչ ուզում է ձեզ տեսնել, ոչ ուզում է ձեր մասին լսել, գնացել է թող գնա, ինչն է ձեզ խանգարում։ Թող այդպես լինի, Հրաշ ջան, այսքան եթե իրան դուր է գալի, որ կողակիցը իրան էշի տեղ տնի, ոնց որ նոր նկարագրեց,
12 տարի իրան մի հատ վատ խոսք չեմ ասել, երեսին եմ ասում ու հիմարի տեղ էլ չեմ դրել։ Աղբոր հետ գնացել եմ աշխատանքի։ Աղբոր հետ աշխատանքը բերել եմ, ծախելանքի ծախեմ, ծախեմ հավաքել կնիթանով բերել եմ։ Ուրեմն տեսեք, ձեր կողքին նստած է մի տղամարդ, որը կարող է 4 երեխա, եկեք դուք ձեր հարաբերությունները մի հատ թողեք եւ ձեր հարաբերությունները վերլուծեք երեխաների, եւ դուք ունեք 4 երեխա եւ նա ունի 4 երեխա, երեխաներին ունենալու տեսակետից հա վերլուծեք, դուք ուրեմն համարում եք, որ դա որակյալ տղամարդ է, որը կարող է 4 երեխա թողնել եւ գալ ձեզ հետ ապրելու։ Չի թողե միանշանակ, ինքը իր մոր իր մոր խնամքի տակ է հարգելի։ Երեխեքին տենա քես զանգված, հենց հենց ազելով արվելու ծավալելու։ Դու ինչ չի եղել։ Հիմա մի հատ լսեք, ուղղակի ես իր հետ մի շաբաթ կրվում էի, ասում է գնա երեխեքին բեր, ես պահեմ, ես պատրաստ եմ։ Քնա ջան, քո գերմանական կինոն սարքեցի շվեդական արդեն, սենց չի լինի։ Դուք հիմա ներկա դրությամբ ես մի բան ասեմ, էլի ես մտածված եմ քնարի պահով սենց խոսում, որ ինձ հետաքրքիր է որպես տղամարդ, այսինքն այն ինչ որ նախկինում էլ տեսել ենք, իմացել ենք եւ այլն։ Լավ, նյուժելի քո այդ ամբողջ այդ, չգիտեմ, տղամարդկային արժանինքներն ու արժանապատվությունը սկսում ու վերջանում է քնարով։ Իսկ տղամարդուն կներես բայց։ Քնար ջան, Վարդանին եմ հարցրել։ Ուրեմն Վարդանին եմ հարցրել։ Եվ քո ժամանակ խոսում էինք, դու ես նայվնի նստած էր, սիրտս լծվում էր քո համար։ Չհասկացանք, այսինքն կինը կամ պետք է լինի մի ամիտ։ Չէ։ Եվ կարող է լինել միայն մի ամիտ։ Նայ չի թողնելու։ Ո՞վ է թողում այստեղ, որ ինչ որ մեկը խոսի։ Կամ երբ որ իրա խոսելու տեղը գալիս էր, այս ժամանակ թող խոսեր։ Երբ որ դրել իրան տոր քանգեղի տեղը ու քացով կնոջ ծնոտ էր ջարդում։ Հա ի՞նչ անիք, հիմա որ կուրաղիկ տատրակցնի թասը դուրս եկա։ Դե դես ինչի համար է եղել։ Որովհետև ինքը հարևանի տղու։ Բերելա բերանով անելա տվել։ Այդ դրա համար իրա մարդը գնացել է դասելա։ Այ փչած։ Այ ժանակը հարություն էլ արի, բայց ինքը քնար։ Հենց հիմա ազատական էլ ու դրա համար։ Պարոն Մկրտչյան, մի վարքյան մենք էստեղ արդեն թասը չորին խնդրում եմ այնուամենայնիվ փորձել հիշել, որ դուք եթերում եք։ Բոլորը չափը անցակ ու հնարավորինս։ Պարոն Մկրտչյան, ինչ ազատականի մասն է խոսքը։ 2014 թվականին սուտ մատնության համար եղել է վճիր, դատավոր Սուրեն Մնոյանի կողմից կայացված, որը որ անցկացվել արագացված դատաքննության կարգով, եւ տիկինը ճանաչել է իր մեղավորությունը, խնդրել է վճիր կայացնել։ 2014 թվականին վճիրը կայացվել է, արդեն պայմանականորեն չի կիրառվել, ժամանակն էլ անցել է, կարծում եմ, եթե խախտումներ չկան, այլևս որևիցե իրավական։ Ինչ է կարել։ Էլի իր մեղքով էր եղել Հրաշ ջան, ինքը շատ խմած, անջատված գնացել է ին Սևան իր ընկերոջ հետ, իր ընկերը իր ուղեղը լցրել էր, որ Վարդան Սևան եմ գնաց, այս Սևան Սուտա Սևան Սուտա է գիշերվա Սև, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, այս երկու կանայք էլ կարծեմ դատապարտված են սուտ մատնության համար, չէ՞, երկուսն էլ։ 4 երեխա, բան, չգիտեմ, Դոմպիչ Գազանիչներ, Լևիներ, Պրավիներ, սուտ մատնություններ։ Վարդան, ես ուզում եմ մի բան հասկանալ, ո՞նց է լինել այն տղամարդը, որը դուք եք, որ բոլոր կողմերից բոլոր կանայք պայքարում են ձեզ համար։ Բայց ոչ բոլոր կանայք, կոնկրետ այս տեսակը, կոնկրետ մի տեսակ, որը ունի հակվածություն ասոցիալ վարքի, որը ունի 4 երեխա, որը կարողանա սուտ խոսել, որը զրպարտում է, որը կյանքում բոլորը մեղավոր են բացի իրենցից, ոչ բոլոր կանայք։ Բայց այդ կինը այսպեսին դարձավ, թե եղել է, չէ՞, նշանակում է։ Ի սկզբանե եղել է։ Մարիամ, իմ համար ամենաանհասկանալին այն է, որ Վարդանի մայրը պատմում է, որ ի սկզբանե, եթե նույնիսկ 10%-ն է ճիշտ այդ կնոջ ասացի, հա, որ վարքը լավը չի եղել, հղի վիճակում է եղել, սա է, նայ ինչի ապրել 12 տարի հենց նույն տեսակ մարդու հետ, 12 տարի հետո հրաժարվել, արդյունքում թողնելով 4 երեխա, ում դժբախտացնում ես։ Իմ ցավը, հարցի խորությունը միայն երեխաներն են։ Այո, ցավը, խորությունը երեխաներն են, բայց 12 տարի կարողացել են ապրել, որտեղ Վարդանի մայրը այս տեսակից ոչնչով հեռու չէր։ Նրա համար հղիությունը եւ անբարո կյանքը զուգամիտվում էին, եւ դրա համար 12 տարի
հետո այս կինը չափանցավ, եկավ հաջորդը։ Վարդան ջան, քո ճաշակը ոչ բարձրացավ, ոչ էլ տեսակետդ փոխվեց։ Քնարից հետո նորից նույնը կլինի։ Մի շատ կարևոր հանգամանք եմ ուզում ուշադրություն հրավիրել 4 երեխաներին, կոնկրետ Արեքնազի մասին կարող եմ ասել, բավականին լավ հետևում էր երեխաներին։ Դա մեկ։ Երկրորդը, եւ դպրոցից կարող եք հարցնել, եւ նաեւ անգամ այն, որ այս կինը իր երեխայի համար կիսեցի ձեր կարծիքը ու կասեմ ինչու քիչ անց արդեն տեսանյութերով։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար է, որից հետո մենք վերադառնում ենք այս բազմաթիվ հանգույցներ ունեցող պատմությանը։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մեր տաղավարում այսօր երկու կանայք, նախկին ու ներկա, պայքարում են նույն տղամարդու համար։ Մենք վերադառնում ենք տաղավար, ես ձեզ ուզում եմ ներկայացնել մի տեսանյութ, Արթուր Հովանիսյանի մասն է խոսքը, խնամակալության հանձնաժողովի քարտուղարը։ Մոտավորապես 2 տարի է, որ Արեքնազին մենք ճանաչում ենք, տեղավորել ենք համայնքում որպես հավաքարար, իր սոցիալական կարիքները երեխաներին հոգսը հոգալու համար, ինչքան կարողացել ենք օգնել ենք գյուղապետի աջակցությամբ, մթերքով, ֆինանսական միջոցներով, երեխեքին ուղարկում են դպրոց։ Ամուսինը հեռացել է մոտավորապես 2 տարի, ինչ որ Սասունիկում մի կնոջ հետ ապրում էլի բազմազավակ կինա, իր երեխեքը չեն։ Մեր տեղեկություններով Արեքնազի հետ չի շփվում, երեխեքին տեր չի կանգնում։ Սկեսուրը պնդում է, որ երեխեքին տանի մանկատուն, թե հիմքը ինչ է համարում, որ տանի մանկատուն, չենք իմանում, բայց Արեքնազը պնդում է, որ երեխեքը մնան իր մոտ։ Ու ո՞նց եք մեկնաբանում այս ամենը։ Մեր երեխեքը մանկատուն չեն էտա, քանի որ մեր երեխեքը գալիս են կվարտիրա, ես էլ եմ հետում գալի, ես էլ եմ նայում, մերը մի մեզ կնիկա ասենք ասել եք։ Լավ, եթե ձեզ համար ընդհանուր առմամբ դա ընդունելի է, դուք ասում էիք դպրոցում եւ այլն մամիկոն ամեն ինչ լավ է, տեսեք թե դպրոցում երեխաները իրականում դպրոց ո՞նց են գնում, ում շնորհիվ է դա։ Մենք անընդհատ իրանց ուշադրության կենտրոնում ենք պահում։ Ամենաուշը 9-10 րոպե մենք հասնում ենք հետևներից, որպեսզի տեսնենք որտեղ են։ Երեխեքը պատճառել են, տատիկի տուն մտանք, տատիկը ինչ որ մարդիկ է բերում, թե մեզ մանկատուն են ուզում տանել, նույնիսկ գալիս են մի օր դժգոհում են, մի օր չգիտեմ, տատիկն արդեն ազդացանում վրեքները, իրանք ոնց որ համաձայնվում են, բայց մեր գյուղապետի շնորհիվ այդ աղջիկն այսօր աշխատանք ունի։ Մենք բոլորս տեսնում ենք, որ ինքը ուտելիքի խնդիր, ասենք, չունեն, հասցնում է ապահովում այդ ամեն ինչը։ Մենք մեր կոմից օգնում ենք ցանկացած հարցով այդ երեխեքին չենք թողում, ասենք։ Ես իմ սխալ է իստվում ա մանկատունը։ Ճիշտ ասած, իրանց երևի այդ կենցաղային պայմանները ապրելու տեղ չունեն, այդ մի սենյակն ա դուք երևի տեսակ, ասենք։ Նույն սենյակում թե դվարարաննա դրած, թե լվացվում են, թե լողանում են, թե ուտում են, մի քիչ ասենք կա այդպես խնդիր այդ մաքրության հետ կապված, բայց դեռ մենք աշխատում ենք այդ երեխեքին մի քիչ կարգի ենք բերում։ Իրանք լավ երեխեք են, ես ասենք չեմ կարա ինչ-որ վատ բաներ ասեմ, նույնիսկ ընդունակ են, նույնիսկ դպրոցում ասածը հաջորդ օրը անպայման ես մեկին դաս եմ տալիս։ Եվ այդ երեխեն շատ ասենք դասարանում, ինչ ասես, ինքը հաջորդ օրն անպայման քեզ պատասխանում է։ Գիտեք, շանակում նույնիսկ ընդունակ են, ես այդ բարակապակցության վրա ինչպես միշտ կանգնեցի, եւ Արեքնաս, հուսով եմ խորապես դա չես ընդունի, չնայած դա մեզ ա վերաբերում, բոլոր երեխաներն են ընդունակ։ Նայած ծնող, դպրոց, համայնք, կապը ինչպես է աշխատում։ Մայան ջան, այսօր ակնհայտ է, որ Արեքնազի ընտանիքը Արեքնազի գլխավորությամբ համայնքը ամեն ինչ անում է, որպեսզի Արեքնազը երեխաներին պահի։ Այո, համայնքը ակտիվ է, համաձայն է։ Ուղղակի այդ նույնիսկ ընդունակը կարծես լավություն ենք անում, որ երեխային ասում ենք ընդունակ է երեխան։ Չէ, ես ավելի կուզենայի, որ երբ որ հայրը հիմա լսում է, որ իր երեխային խալխն է պահում, ձեր բարերն է օգտագործում։ Այ ուրա թասիբը, հայ տղամարդը համարվա, որ նա պետք է թասիբը լինի, չէ՞։ Տեսեք, երկու տղամարդիկ խոսեցին ձեր երեխաների մասին, իրանք են մտածում ձեր երեխա, եւ իրանք են ասում, որ պետք չի մանկատուն տանել, հասկանում եք։ Եթե լիներ, բայց ես ասել եմ տանը։ Խնդիրը ես կանչեմ։ Ուրա դե հիմա գորգրը որ մտար, հասկանու՞մ եք, հիմա բանը։ Ես դա ես ասել եմ տանեմ մանգա։ Ես բոլոր բաները կասեն այսօր քեզ լավ, բայց դու 4 հատ երեխա ունես։
Վարդա, եթե դուք ասում եք, մտակ ու ասեցիք, որ ձեր երեխաներով մայրը չի զբաղվում, չէ՞ երեխաներ, զբաղվում է ձեր… Լավ, ձեր մայրիկն է զբաղվում։ Առաջ, Տիկին Ծատուրյան, ներեղություն, դուք այդ առաջարկը գիտեք ումից է եկել երեխաների մանկատուն տանելու։ Ձերիսկ մայրիկից, ով որ խնամում է երեխաներին։ Ինչի է ձեր մայրը որոշում, որ ոչ հայրիկն է ճիշտ, ոչ մայրիկն է ճիշտ եւ երեխաները պիտի գնան մանկատուն, հա? Բա գլխարատու։ Երեխեքին մանկատուն տանելը չէ։ Մենակ իմ դիակի վրայով հրաշալի։ Չէ, ասելով չի է, ամբողջ խնդիրը դա է, որ դուք ասում եք չէ։ Ես հասկանում եմ, որ դուք գուցե գտել եք ձեր երջանկությունը, բայց այդ երեխաները… Իմ երեխաները Երևան սովորում են, ես տարել էի դպրոց, երաշտական թեկումով դպրոց էր։ Բայց իմ երեխաները տղեն ու աղջիկը նվագում էին, ընդեզ սովորում էին, ես տանում էի, բերում էի, եկավ, գնաց, գնաց այդ դպրոցը, թղթերը սարքին հանին, բերին այս օշականի դպրոցը։ Լավ արեց։ Այդ որ սկսել եք, ուղղակի ես քնտրեմ Մատյանը նայի, թե ինչքան բացակայեն ունեցել։ Ուրիշ արտարածումներ գտնել, կարինել 4 երեխեքի պահելու մասին, ինչ որ չափով մտածած լինեի։ Երեխեքը Երևան սովորում են, ես տանում եմ, բերում եմ, մաքուր կոկի կա։ Ես գայստեցել ու ասել, մինչև մի տածու փողերը ես եմ փակում։ Դու տածու փողնես տվյալ այդպես դուս խոսը։ Բակով ապարիկի պարտքերը ով ապագում։ Ինչ ապարիկը քուտունը դրած է։ Լավ է մա։ Մարդան չի կարելի գլուխ կյանքով ապրել։ Չի կարելի ուղակի։ Գիտեք։ Իմ երեխեքի 4 երեխեքի շորերն եմ ես այդ ապարիկով լվանում։ Հալա։ Քեզ պետք չփերի։ Լավ ապանա։ Այստեղ ես ասում եմ ապարիկի փողերը դու ես փակում։ Բա դու պետք է։ Դու ձեր գիտեք ինչն է հետա։ Դու որպես հետ պետք է մասնակցություն ունես։ Քեզ տան ես ուտես չեմ տալու։ Մի դու։ Ես կարամ աշխատեմ իմ երեխեքին պահել։ Ամբողջ հարցն այն է, որ դուք հիմա քննարկում եք երեխաներին մանկատուն տանել չտանելու հարցը, բայց նախ ես նախորդ հաղորդման եմ ասել, հիմա էլ եմ ասում նույն բանը։ Ամուսնական կյանքը, ընտանեկան կյանքը, ինտիմ կյանքը միայն անկողնում թռչկոտելու եւ երեխաներ բերելու համար չի։ Այստեղ ոչ մի ընտանեկան էլեմենտի մասին խոսք չկա, այնտեղ է եղել ընտանիքի փրհիմնված խրտնած սեքս արշավի վրա, որը հետո փոխանցվել է այստեղ, ուրիշ ոչինչ։ Ասեք, խնդրեմ, քնար։ Ես իմ նախկին մարդուց ոչ մի բան չեմ հասկացել ու նային գլխին ամուսին չի եղել։ 4 երեխա անարժան մարդուց եմ ունեցել, իսկ այս մարդը կատարյալ աշխատող ունակություն ունեցող մարդ է եղել։ Բայց ձեր երեխաներին ապահում, իր երեխաներին չի ապահում։ Իր երեխեքին էլ ապահում, այնպես չի, որ անտես։ Դուք հիշում եք ձեր հաղորդման ժամանակ, հենց մի րոպե հիշեք, ձեր հաղորդման ժամանակ ես ասում էի, թե անկախ նրանից ճիշտ է սխալը, այս աղջկան պետք է օգնել, չէ՞։ Ես հələ այդ ժամանակ ձեր դատավճիռն էլ երևի օրինական ուժի մեջ չեր մտել։ Դուք ոչ տիրություն արեցիք, ոչ հետևեցիք դրան։ Ոչ, հետևել եմ ու ինձ արդարացրել են նրա համար, որ ես իմ ճիշտն եմ տարի առաջ, ես իմ մաքրությունն եմ ցույց տվել։ Դուք ունեք արդարացման դատավճիռ։ Այո, իհարկե, թղթերը հենց հիմա մոտս է ու այդ դատավճիռն էլ կա։ Ես շատ կուզենայի դա, շատ ուրախ կլինեմ ձեր համար, եւ կներեք էլի մի հատ այս հարցը բարձաբանենք։ Հիմա դուք որևիցե ես նրա համար էի Իրանի, ասենք, սուտ մատնության մեջ մեղադրել, որ Իրան չդատեին, իմ երեխեքի հերն էր։ Հիմա ես մի բան ասեք, ձերը նախորդ ամուսնու հետ, գազանի հետ ամեն ինչ կտրվել է, էլ չի անհանգստացնում։ Չէ, ոչ մի անգամ։ Ամեն ինչ նորմալ է, դուք որ ես իրա հետ եմ արդեն։ Այսինքն դրան նպաստում է Վարդանի արկայությունը, հա։ Այսինքն եթե Վարդանը չնիկ անհանգստացնի, էլի թե չէ։ Եթե ինձ թույլ տամ, հաստատ կանհանգստացնի, բայց ես թույլ չեմ տալիս։ Հիմա Վարդանն է թույլ չի տալիս, թե դուք չեք։ Վարդանը ինքը իրան կատարելա գործված տղամարդ է։ Վարդանը կատարելա գործված տղամարդ է։ Այսինքն Վարդանի հետ ավելի լավ է կանեն նախորդինի հետ։ Լավ, ինչի չի կարող այդպես լինել, որ մի տղամարդը մի կնոջ կողքին ծաղկում է, մյուսի կողքին խամրում է, այդպես չի։ Բայց այստեղ լրիվ ուրիշ բան է։ Ես ինչ է, ասեք ինձ հասկանա։ Ընդհանրապես քնարը դուրս եկե որսի, հարմար զոհ ունեցավ։ Եվ ոչ թե այստեղ ընտանեկան երջանկության դետալներ են, այլ այս կինը Այքինն է կատարելա գործը։ Բայց մենք բոլորս էլ մեր կյանքում որսորդ ենք, հիմա քնարը որպես որսորդ հաջողել է։ Ինչի, ինչի է։ Ես քնարին չեմ կարող տանել։ Բայց շատ նույն այս կանայք, եթե ճունենան առաջ երկրորդ ամուսին, բայց ճունենպես էս ասում ինքը սենց է, ինքը նենց է, ոնց որ չի երևի։ Այստեղ մի բան ակնհայտ է։
է թողել, գիտեն ինչ լացա։ Եվ Մարիամը շատ լավ բան են ասում, սա ուղակի մի բան էր։ Այն գերմանական կինո հաղորդաշարի ժամանակ, այնինչը որ մենք ընդունեցինք քնարին որպես մի հրեշտակ, այսօր բացահայտված է։ Եվ այս հաղորդման մեջ ցավոք սրտի նոր հրեշտակներ պետք է բացահայտենք։ Որովհետև քնարի պահվածքը Նարեջ ջան, նախքին քնարի պահվածքը ես էլ չեմ հասկանում։ Ես ոչ մի ձև չեմ կարողանում հասկանալ։ Այս կինը ինչու՞ չի թողում հիմա քնարը չլիներ, լիներ Արմինեն, լիներ Կարինեն։ Ինչ էական է։ Նաշեմ, որտեղ ոչ մեկին էլ պետք չի թողել, չի կարելի թողել։ Ցուլը տղամարդուց տարբերվում է նրանով, որ այն ասես սերմը չի էս կո մաչու ցախ ցանում ու թողում գնում հմել էս կովիկի հետ, հիմա էլ այն կովիկի հետ։ Սաղ տարբերություն է ընտանիքի պատասխանատվության մեջ է գտնվում։ Հարցը նրանում է, որ տղամարդուն էլ պետք ասել, այ այնգեր ջան, հլը մի հատ խելքդ գլուխը թավակի, ամենալուրջ բանը, ամենապատասխանատու բանը, որը որ մարդ կարող է իր երեխեքի համար անի, դա նենց անի, որ երեխեն հասկանա իր մերը լավն է։ Եթե դու չես կարում այդքան բանն անես, կամ չես կարողանում զուգահեռ անես, որ համ մերն է լավ, համ էլ ընդեղ քեզ էլ է լավ, ուրեմն մեկն արա, սկզբից երեխեքի պարտականություն արա, նոր մյուսը, դա է ճիշտ, դա է նորմալ մոտեցում։ Ես հասկանում, որ հերն է հենց իր երեխեքից վատ կնոջ երեխա մեծացնում։ Սենց ստացվում այո, որ ես ստացվում, որ հերը ասելով, որ նա վատ կին է, բայց ընդեղ արդեն ուրիշ բառը իհարկե, ուրեմն տես, դու ինչ ես քո երեխեքից մեծացնում, հասկացա՞ք։ Դու արդեն այսօրվա վիճակում անպատասխանատու է, մարդիկ խելագարվում են իրանց կանանց համար ու սահքյանքը մի ձևի են տանում, բայց պատաս տղամարդն ու ցուլը դրանով է իրանից տարբերվում, որ ասում ես երեխեն պետք է իմանա, որ իր մերը միակն է ու ամենալավն է։ Եթե դու դա չես կարում անես, ուրեմն դու ուրիշի մորն էլ չես կարող կարքին անես։ Ներեղություն, ներեղություն եմ խնդրում, ներեղություն։ Արեքնաս, ձեզ հստակ, ավելի հստակ հնարավոր չէր ասել, որ այս տղամարդը ցանկություն չունի, որքան էլ որ դուք համատեղ 4 երեխա ունեք, ձեր մոտ չի վերադառնալու։ Թող չգա։ Շատ լավ։ Բայց ոչ էլ խանգարի։ Խանգար մի վարքյան, որն է խանգարելու հանգամանքը, որն է, ինչով է ձեզ խանգարում։ Հարցը աշխատավարձ Նուրանը, պաստը ուր է, ինչ է սարել, ուր է սարել։ Հիմա էլ։ Այո։ Չէ, ես եմ ստանում։ Գալուս եմ ա։ Ասմայ։ Նա ձեզանից վերց։ Խես դուք առնում, խես ժանտանում, խես կերակրում։ Ես քեզ ասել եմ խես կերակրեմ։ Հա։ Դու քո աշխատավարձն ու պաստան մեզ դու ի՞նչ ես անում, դու գիտես։ Կարավատ եմ առնում։ Որտե՞ղ։ Ափողին եմ առնում։ Քեզ ի՞նչ է չանա, ի՞նչ ուզում անում։ Դու ես աշխատում։ Դու ես ծննդաբերել այդ երեխեքին։ Ինչ աշխում ինչ ես անում։ Ինչ ուզում են էլ անում ա հետո։ Բանի։ Հետո։ Ինձ էլ ոչ մի բան չպահանջի։ Բադույն, ո՞նց է ոչ։ Դու պարտավոր ես, եթե ինքնը չպահանջի, մենք հիմա գյուղապետարանին կստիպենք, որ ինքը քեզ ստիպի, որ դու այդ երեխեքի համար ապրուստավճար վճարես։ Պարզա։ Պարզա։ Իսկ ինչ է ասում տատերին, ում տատը ուզում ալին, ուրեմն տատերը ընդհանրապես իրավունք չունեն երեխեքի մեջ խառնվելու, որովհետև դա իրանց երեխաները չեն։ Իսկ մյուս անգամ եթե դպրոցը կամ համայնապետարանը ընդունի ընդհանրապես այդ տատիկներին ինչ որ բողոքով, նրանք նույնպես կպատասխանեն դրա համար։ Քնար, դուք այդ գովեստի շռայլ խոսքերը, որ ասում էիք ձեր կողքի նստած տղամարդուն, դուք հասկանում եք, որ նա պարտավորություններ ունի, որովհետև եթե այս պահի դրությամբ երեխաները դե ֆակտո ապրում են մայրիկի հետ, ձեր այդ աշխատասեր տղամարդը պիտի վճարի իր ունեցած գումարներից նաև սեփական երեխաների համար։ Ծնողներն էլ իրավունք ունեն համատեղ երեխեքին խնամելու։ Եվ դուք այսօր վերցրել եք հայրիկին, ձեր երեխաներին նա ոնց հասկացա շատ լավ է վերաբերում։ Չէ, ինքը բրիլոկ չի, որ ես վերցնեի։ Հրաշք ջան, մենք սիրել ենք։ Ես շատ ուրախ եմ, որ դուք սիրել եք։ Սիրելու եմ ու կսիրեմ։ Ես բացարձակ խնդիր չունեմ նրա հետ, որ մարդիկ կարող են բաժանվել, նոր ամուսնություններ ունենալ, կրկին չհաջողել եւ այլն։ Դա ձեր անձնական կյանքն է։ Այստեղ խոսքը միայն վերաբերում է անչափահաս երեխաներին, որոնք տուժում են ձեր հարաբերությունների արանքում։ Ես նրանց դեպի լավն եմ տրամադրում, որ ձեր հերն է, գալիս է, գնացեք, տեսեք, արգելք չեմ հանդեսանում ոչ մի կեր։ Դուք էլ ունեք ձեր պարտավորություններն ու պարտականությունները, թե ինչպիսին կլինի այս պատմության հետագան ժամանակը ցույց կտա, այսպիսին էլ կիսաբաց լուսամուտներն այսօր։ Առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։
Համացանցում մեր թողարկումները առաջինը դիտելու համար սեղմեք հենց այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այ այստեղ։